Բարի երեկ, հարգելի հայրենակիցներ, թեման, որի վերաբերյալ ուզում եմ խոսել, բավականին նուրբ թեմա է, այդ իսկ պատճառով որոշեցի ուղիղ եթերում անդրադառնալ, իհարկե շատ կարճ, չեմ ուզենա այս թեման այս թեմայով շատ երկար խոսվի, արդեն երկրորդ օրն է, որ չի դադարում քննարկումներն ու քննադատությունները իմ ստորագրած որոշման վերաբերյալ, որը վերաբերում էր Էջմիածնի կոմիտասի անվան հրապարակում փետրվարի 24-ին նախաձեռնվող հանրահավաքին։ Ուրեմն քննարկումներն ու քննադատությունները ցավոք շատ հաճախ ուղղորդվում էին վիրավորական արտահայտություններով իմ հասցեին ու դրանք արվում էին ֆեյքերի և այդ ֆեյք էջերի հետևում պահկված անդեմ մարդկանց կողմից։ Ուրեմն այս մարդիկ ինչ-որ վախեր ունեն ու ամբողջ կյանքում սեփական դեմքով հանդես չեն գալիս, քննադատում են, չգիտեմ, պաշտպանություն են ստանձնում, բայց իրենք սեփական վախերի մեջ կորած են։ Այս մարդկանց ուղղակի հորդորում եմ, առավել ևս թեման եկեղեցին է, քրիստոնեությունն է մեր կրոնն է, նման մարդկանց հորդորում եմ, ուրեմն մնալ բարոյականության սահմաններում և առաջնորդվել բացառապես քրիստոնյական արժեքներով։ Ուրեմն ես հանրային պաշտոն եմ զբաղեցնում և հանրային պաշտոն զբաղեցնողը իրավունք չունի առաջնորդվելու էմոցիաներով կամ սեփական նախասիրություններով։ Իսկ այդ որոշումը ստորագրել եմ առաջնորդվելով բացառապես օրենքով։ Իմ պաշտոնից բխող լիազորությունների շրջանակներում ստորագրել եմ և ուղղորդվել եմ բացառապես օրենքով, անկախ նրանից դա անձամբ ինքս ինձ դուր կգա թե չէ։ Նույնիսկ եթե ինչ-որ միջոցառում նախաձեռնվեր հենց իմ դեմ, ես ստորագրելու էի նման որոշում։ Կամ առհասարակ, ինչ մտավախություններ, ինչ վախեր ունենք։ Ես որպես քրիստոնյա, որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ, որևէ մտավախություն չունեմ, որ ինչ-որ կազմակերպվող միջոցառում, որը ուղված կլինի մեր կրոնի կամ եկեղեցու դեմ, կհաջողի կամ կստանա հանրային աջակցություն։ Ես վստահ եմ, որ դա չի լինելու։ Ստեղ խնդիրը ուրիշ տեղ է, ստեղ ուղղակի մարդիկ էս ամեն ինչը շահարկում են հերթական անգամ ինձ վարկաբեկելու համար, իհարկե չի ստացվի։ Չեմ ուզենա շատ երկար խոսել այս թեմայով, ինչպես նշեցի, իհարկե թեման շատ նուրբ է, շատ երկար էլ այս մասին խոսել պետք չի։ Հա, ու մեկ էլ մի բան էլ նշեմ, մի կարևոր բան, այսօր մեկ այլ որոշմամբ այս թեմային վերաբերող անցած որոշումը ճանաչել եմ ուժը կորցրած դիմումում եղած անճշտությունների պատճառով։ Հիմա նաև օբյեկտիվ հարց կառաջանա ձեր մեջ, թե ինչու այդ անճշտությունները չենք նկատել ժամանակին։ Դրա համար պատասխանատու պաշտոնյան, պատասխանատու աշխատակիցը այսօր իմ կողմից ստացել է խիստ նկատողություն։ Եվ այսօր կայացվել է նախորդ որոշումը ուժը կորցրած ճանաչելու որոշում։ Այսքան հարգելի հայրենակիցներ, չեմ ուզենա երկար խոսել, երևի թե ամբողջ ասելիքս ասեցի։ Լավ մնացեք, Աստված բոլորիս պահապան։